Ամուսնական պայմանագիրը ամուսինների համաձայնությունն է, որով որոշվում են իրենց գույքային իրավունքներն ու պարտականությունները, ամուսնության եւ այլ լուծվելու ընթացքում։ Ամուսնական պայմանագիրը կարող է կնքվել ինչպես մինչև ամուսնության պետական գրանցումը, այնպես էլ ամուսնության ցանկացած ժամանակահատվածում։ Նշեմ, որ ամուսնության պետական գրանցումից առաջ կնքված ամուսնական պայմանագիրը ուժի մեջ է մտնում ամուսնության պետական գրանցման պահին։ Ամուսնական պայմանագիրը կնքվում է գրավոր եւ ենթակայ նոտարական վավերացման։ Ամուսնական պայմանագրով ամուսինները կարող են փոփոխել ընդհանուր սեփականության շրջանակը, սահմանելով համատեղ, բաժնային կամ յուրաքանչյուրի սեփականություն, ամուսների ողջ գույքի, դրա առանձին տեսակների կամ ամուսների յուրաքանչյուրի գույքի նկատմամբ։ Ամուսինները իրավունք ունեն ամուսնական պայմանագրով որոշելու, միմյանց ապրուստը հոգալու իրենց փոխադարձ իրավունքներն ու պարտականությունները, միմյանց եկամուտային մասնակցելու եղանակները, իրենցից յուրաքանչյուրի կողմից ընտանեկան ծախսեր կատարելու կարգը, այն գույքը, որը պետք է հանձնվի իրենցից յուրաքանչյուրին ամուսնալուծվելիս, ինչպես նաև իրավունք ունեն ամուսնական պայմանագրով նախատեսելու իրենց գույքային հարաբերությունների վերաբերող ցանկացած այլ նորմեր։ Ամուսնական պայմանագրով ամուսինները կարող են նաև նախատեսել ընդհանուր գույքը բաժանելու հետ կապված վեճն առևտրային արբիտրաժի միջոցով լուծելու հնարավորություն։